Սիրո Արագահազ բարեխոսից իրենց բաժին սերն են ուզում ջահելները մի քիչ էլ շատ ջահելները։ Տեր 10-ը չբոլորած Արսենին անգթաբար աղի բլիթ չեն տվել, բայց ինքը գլխի ճարը տեսել է։ Աչքի տակ մի սիրուն աղջիկ ունի, անունը Իրեն։ Սիրունա Իրենը։ Դու տեք եք ակարգորը։ Վելավ ցես բարի փախ։ Դեզել Սուրբ Սարգի զորավարի տոնը օրհնելու օր է անվանում Արսենը։ Աղոթել է, որ առողջ լինեն ինքն ու Իրենը։ Տեր պապինը մեզի աղոթի է, Սատանը չկպնի մեզ։ Այս տարի երիտասարդների օրը Սուրբ Սարգից եկեղեցուց մինչև Սիրահարների այգի քայլերթ չի լինի։ Հոգևոր հայրերը որոշել են պատերազմից հետո տոնը նշել առանց նվագախմբի ու զորավարին խորհրդանշող ձիավորի։ Եկեղեցում միայն տոնական պատարակ է։ Ես այս խավատը հիվանդ պարկածում չեմ կարողացել, բայց այսօր եկել եմ։ Շատ զարգացել են մեր ջահելությունը։ Մենք այն վաղ միամիտ մարդ ենք եղել։ Ժամանակները փոխվել են, բայց կարևորը երջանկություն բերող սիրուն հավատարիմ մնալն է, ասում են մեծերը։ Այն ժամանակ էլ նույն էս էի, իրիկունը պտի խմտեիր, ջուր չխմիր, քնեիր, գիշերը ով որ քեզ ջուր տար, ուրեմն քո մուրած նպատակն է դեր։ Դու կերել ես։ Շատ եմ իշեմ սով սրատ տարիեր իմ ժամանակ, Բալա ջան։ Թե քանի աղի գիշերներ են անցկացրել, մոռացել են, բայց սպասել են, որ մեկը ջուր տա սիրո ծարավին։ Ամուսնությունն էլ ա եղել երազով, ու ես մինչև վերջ իմ ուզած տղուն առել եմ, իրար հետ էլ ապրել ենք, ճիշտ ա հիմա ինքը կենդանի չի, բայց հավատքս միշտ կա։ Ջահելության օրն է, բայց տարվա լավագույն երիտասարդները սահմանին են։ Պաշտպանության նախարարությունը ամեն զորամասից մեկ լավագույն զինվոր է ընտրել։ Օրհնություն ստանալուց հետո նրանց պետք է պարգևատրեն։ Հեսա բոլորով, ով որ քույրիկի հետ եկ է, ով որ սիրած աշխատ հետ եկ ծնողի հետ, մտնել ենք շենքը, որպեսի առողջությունը սկսի։ Պարգևատրվող 20 ժամկետայինները պատերազմի մասնակից են, գոհ են հրամանատարները, տղաներին հրախուսական արձակուրդ են տալիս։ Աննա Հովանեսյան, Նորայ Շարբաթյան, Հայլույս։